Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Մեկ տանից երկու մեղադրյալ, սա ինչով է պայմանավորված, պարոն Ղուկասյան։ Ինչով է պայմանավորված։ Դուք ձեր որդին մեկ այլ գործով մեղադրյալի կարգավիճակ ունեք, սա էլ ձեր որդու դեմ երկրորդ մեղադրանքն է։ Դո եղբորս վրա են փագե, որ երկրից դուրս չկա, թե եղբայրս ինչ կապ ունի, ես չգիտեմ։ Այո։ Դուք առավոտից Ձեր քննադատում եք, բա գործող կառավարությանը կքննադատի։ Դա դեմոկրատիա է, բա ինչի պետք է անպայման լինի, որ ասենք բոլորը պետք է լինի ուրեմն ԿՊԱ-կան։ Ամբողջ աշխարհում այդպես է, կա եւ ընդդիմություն, կա եւ դիմություն։ Ժողովուրդը ում ընտրում է, ըստ այնն պետք է առաջնորդվեն։ Հիմա դա դոգմա է, որ պետք է պարտադիր բոլորը ԿՊ լինեն, բայց դեմոկրատիան այդպես է։ Ամբողջ աշխարհի փորձն էլ մենք պետք է ընդօրինակենք։ Գյումրեցի բարգամավորը ամեն ինչը, պարոն Ղուկասյան, այսինքն ձեր քննադատությունների հետևանքն է։ Ուրեմն գիտեք ինչ, ես ճիշտ ասած աշխարհում չեմ տեսել մի երկիր, որ այսքան հոգս պատճառի իր ժողովրդին։ Ճիշտ ասած զարմանում եմ, թե ինչն է պատճառը, որ այսքան այսպես ժողովրդի վրա գործեր են հարուցում։ Բոլոր նախկին քաղաքապետերը 99%-ը դատվում են։ Բոլոր նախկին քաղաքապետերը։ Ես չգիտեմ, առողջ ուժ է երկրում, ուրեմն քարկոծվում է, պիտակներ են կպցնում վատ առումով, հասկացար, ում հետևից որ ժողովուրդ է գնում, դրանք պետք է անպայման պետության կողմից թիրախավորվեն։ Ես ուղղակի դա չեմ հասկանում, ինչն է պատճառը։ Հասկանում եմ, չնայած, որ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում էր, այս տարածաշրջանում պետք է ապրի 1 միլիոն բնակչություն։ Եվ դրանից հետո ով եկավ, նպաստեցին, որ Հայաստանի բնակչության թիվը նվազի, ոչ թե բարձրանա, որ նայում ես, որ ուրեմն բոլոր կառավարությունների կողմից իրեն ժամանակ ոչ թե բնակչության թիվը ավելացել է, տեսնում ես, որ ամբողջությամբ պակասել է, մահացության թիվը ավելի շատ է, քան թե ծնելիությունը։ Եվ հավանական է, դա դրսի ուժերն են անում, ուրիշ բան չեմ պատկերացնում։ Գիտեք, հիմա եթե լավ պատասխանեմ, ձեր հարցերին։ Ճիշտ ասած, հիմա տեսեք, ինչ է ստացվում։ Եթե այսօր գնաք հովիվին հարցնեք, կամ ասենք ամենանենց բան մարդուն, որ քաղաքականությունից հեռու է, եթե ասեք հայ ժողովրդին ինչ է պետք, ուրեմն կասեն հայ ժողովրդին պետք է զենք, պետք է գործարան, ռազմական արդյունաբերություն։ Հայաստանում փամփուշտ արտադրում են, ուրեմն մենք այդքան հետամնացենք, այդքան խելք չունենք, որ փամփուշտը չենք կարող արտադրել։ Ինչն է պատճառը։ Ուրեմն 1941 թվականին Հայաստանի Հանրապետությունում արտադրել են 110 տեսակի զենք զինամթերք։ Դա ինչ է նշանակում։ Պատերազմի շեմին կանգնած երկիրը ամեն րոպե, ամեն վայրկյան, ուրեմն մենք այսօր զենք չենք արտադրում, այսքան գիտական ուրեմն պոտենցիալն ունենք, այսքան ինստիտուտներ ու համալսարաններ ունենք, եւ ամբողջ աշխարհի ամենավերջի ժամանակակից զենքերը արտադրելու ուրեմն մեջ տեսնում ես Յան ազգանունը։ Բա ոնց հասկանանք դա։ Այսինքն հայ ժողովուրդը չի մտածում իր ապակայի համար, իր երկրի մնացած բաների համար։ Ես զարմանում եմ, թե ինչն է պատճառը, որ չեն անում։ Հետո գիտեք ինչ, զարմանում եմ, որ բոլորն ասում են, այս 30 տարի է, ասում են անկախությունից հետո, ասում են պետք է աշխատատեղերի ստեղծում, գործարաններ։ Այո, երկիրը պահում են գործարաններով եւ գյուղատնտեսությամբ, որտեղ երկրի վարելահողերի 60%-ը չի ցանվում, չի վարվում։ Դարել են խոթարկներ։ Ուրեմն բանկային համակարգը մի խայտառակ վիճակի մեջ է, որ պատկերացրեք 18-ից 25%, որ երկիրը, որ ուզում են դրսի, ուրեմն ուժերը քանդել, անպայման այդտեղի բանկային համակարգը այսօրվա դրությամբ են անում, ինչ որ հիմա Հայաստանում է։ Ամբողջ աշխարհում 4%-ից ավել բանկային բան չկա։ 0.25%-ով, ուրեմն 0.5%-ով գումարները ստանում են դրսից, մի քանի ուրեմն ընտանիք վերցրել իր ձեռքը, բանկերը բացել են, ժողովրդին այսպես բան պահում են։ Վերջը սրա վերջը ինչ է։